Ախալքալակում Արմենգերիցյանը հինու փոքր սենյակում շարունակում է երիտասարդներին եւ պատանիներին պարապել երաժշտություն։ Այս նեղլի կանկյունի չատերն իրենց առաջին քայլերն են սկսել դեպի երաժշտության կախարդական աշխարհը։ Նախ առաջինը երաժշտությունը բժշկական հատկություն ունի ինձ համար, երբ որ ինչ-որ թե ֆիզիկական, թե հոգեպես տխուր կամ հիվանդ կլինիմ, սպառվում եմ երաժշտությունով, նվագեմ, երգեմ ու բժշկության հետ միաժամանակ երաժշտությունը ինձ կօգնի առաջ գնալ նպատակներին դեպի ու երևի թե սեր կքարոզելի, թե ինձ, թե իմ միջոցով մնացածին երաժշտությունը։ Երաժշտական ժանրերի հետ կապված ես նախընտրում եմ բոլոր ժանրերը։ Կարևորը երգը լինի իմաստավորված, երգը լինի բարի նպատակներին ծառայող, իսկ ինչ որ արտիստ կամ երաժշտական ասպարեզում մարդ, որ կուզենամ հասնեմ, դժվար։ Կան շատ սիրելի երաժիշներ, երգիչներ, բայց որ նմանվեմ իրանց, այդպիսիներ չկան։ Նպատակ ես գիտակցաբար չեմ անում դա։ Դա ինքնաբերաբար լինելու է։ Ես եթե ենթադրենք Գուսան Հավասի երգը Գարուն եկավ, հիմա կատարում եմ, չեմ կարա Գուսան Հավասի ժամանակների պես, այն ժամանակվա պես կատարեմ հիմա, որովհետև հիմա արդեն ես ծնվել եմ 21-րդ դարում ու ուզեմ չուզեմ ինքը տարբերվելու է։ Դրա համար ինչ կատարեմ ես հին ժամանակվա մեր Կոմիտասյան գործերից, Ջիվանու գործերից, Հավասու գործերից տարբերվելու է, լինելու է ժամանակակից տարբերվող։ Ախալքալակի հետ կապված նպատակներ ապագայում շատ կան, հենց արվեստի մեջ կապված, թե կլինի երաժշտություն, նկարչություն, պար, կուզենայի, որ զարգանար միանշանակ, դեպի լավը գնար, ու հիմա ընկեր Արմենը վառ օրինակ, որ այսքան տարի մեկի ինձ հետ պարապելս աշխատեց, ու ես ինչ-որ արդեն քայլեր եմ կարում անեմ ինքնուրյուն, կուզենայի, որ լիքը ջիվանիների պես ստաղանդավոր մարդիկ կան ախալքալակում, ու իրանք էլ երաժշտության մեջ ունենային իրանց տեղը, ու մենք հետագայում թե մեր սերունդները հետագա պարզենային, ոնց որ հիմա մենք ենք մեր Վահան Տերյանով, Ջիվանիով պարզենում։ Արմեն Գերիցյանն ակնկալում է տեղական իշխանությունների աջակցությունը, անհրաժեշտ է տարածք պարապմունքներն անցկացնելու համար, նաև գործիքներ։ Նրա խոսքով, եթե ստեղծվեն համապատասխան պայմաններ, ապա քաղաքում կազմակերպող միջոցառումների ժամանակ ոչ թե դրսից գրավիրեն խմբեր, այլ իրենք կարող են հանդես գալ, ինչու ոչ նաև ելույթներ ունենալ այլ քաղաքներում, ներկայացնելով ախալքալակը։ Խնդիրը միակ մենակ է, որ տեղ չունենք պարապելու, ուզած չուզած այստեղ, շուտով արդեն հնար չի էլ պարապելու։ Միան հետիկը, մեմա գործիք, ասենք դա գործիք որ տան հետագայում, միանգամ չեմ ուզի, մենք կկերնանք շատ որակով ու լավ մուզիկա ստեղծել ու նվակել, ոչ թե սպասենք, որ թելվիզու կամ Երևանու քան որ այստեղ ելույթ ունենանք, մենք տեղական կարնանք խումը ստեղծել շատ որակով ու նավարոտ կարնանք մենք էշտա այնտեղ կոնցերտներ տա եւ ելույթներ շատ կա, դա աշակերտներ ցավոք սերտի ժանք տեղում չեն, ասենք սորվինգը բանգեն են, բայց ասենք դա ամառը կարնանք ստեղծել, որ ամառը ելույթ ունենանք, գլխավորապես ամառը բոլորը ստեղ կլինեն էլի։ Այս բայն 6 հոգի նու հուսով ենք, որ համի թեզը փոխվավ ղեկավարությունը մեր, մեզի կօգնեն, անդր տեսնիկ, որ մենք հա ձերքերից պատ չենք նստի, գործ կենենք ու ահագին լավ տեղեք կան, որոնք կարնան ելույթը։ Շատ էլեմենտար ձևի ունենք, վերոնք որ համի ցավրը մենի ավելի չէ, ժամանակ չի ներոր այս ինստրումենտներով քանկիկ, եթե լավ գործիք ունենանք, ավելի որակով, ավելի բան, ու մեր ռայոնին համար շատ օգուտ կուտանք, կարնանք դուսել է, ասենք թե կոնցերտներ տալ, բան, ռայոնն այ օգուտ։ Մելսը 18 տարեկան է եւ արդեն 10 ամիս է այցելում է գիտարի պարապմունքների, որոշել ընդունվել կոնսերվատորիա եւ նախասիրությունը դարձնել մասնագիտություն։ Գիտարի հանդեպ իմ հետաքրքրությունը սկսվեց 2 տարի առաջ, երբ առաջի անգամ գիտարը տեսա իմ ընկերոջ տանը, այն վերցրեցի եւ դուրս եկավ։ Հետո 3 ամիս անց գնեցի իմ առաջի գիտարը եւ սկսեցի զբաղվել։ Արդեն 2 տարի եւ 3 ամիս է, որ զբաղվում եմ գիտարով։ Ապակայում
Ուզում եմ ընդունվել կոնսերվատորիա եւ այնտեղ շարունակել որպես երաժիշտ եւ հուսով եմ, որ ամեն ինչ կստացվի լավ։ Կատարողներ կա մի գիտարիստ Տոմի Էմանուել, որը շատ լավ է գիտարով նվագում եւ ուզում եմ նրա երգերից մի քանիսը սովորել։ Դրանք շատ բարդ են, բայց փորձում եմ այն սովորել։ Երաժշտություններ ընդհանրապես սիրում եմ բոլոր ժանրերը, ավելի շատ ընտրում եմ այն երգերը, որոնք իմ դուրն են գալիս։ Թե չէ այնպես, որ եթե ժանրերով ընտրեմ, ոչ։ Իմ շրջապատի մարդկանց մի քիչ անծանոթ են այն երգերը, որոնք ես նվագում եմ, որովհետեւ դրանք մեծամասնությունը Արտասահմանյան երգեր են, բայց հուսով եմ, որ հետագայում ապագայում ավելի ծանոթ կդառնա նրանց համար եւ ավելի սիրով կլսեն այս իմ չալած երգերը։ Այո, կլինի, որովհետեւ ես ուսում եմ, որ ախալքալակի շրջանում արվեստը, երաժշտությունը ավելի շատ ցարքանա, ներկայացությամբ երաժշտությունը շատ ցածր մակարդակի վրա է գտնվում ախալքալակում, որովհետև չկան ստուդիաներ, չկան տեղեր, որտեղ զբաղվում են երաժշտությամբ, միայն այստեղ ընկեր Արմենն է, որը իր քով ընդունում է աշակերտներին եւ սովորեցնում է գիտարով նվագել։ Հուսով եմ, եթե ստուդիա լինի ախալքալակում, եթե խումբ ստեղծվի ախալքալակում, շատ լավ կլինի եւ ապագայում շատ համերգներ կլինեն, որոնք դուր կգան ամբողջ ժողովրդին։ Արմեն Երիցյանը նշում է, որ ապակայում պատրաստվում են նաև համերգներով հանդես գալ, իսկ ATV 12 հեռուստաընկերությունը սիրով կցուցադրի ամբողջական համերգը։